Անձրևաբեր ամպեր են կուտակվել Արցախի ներկայացուցչության շենքի գլխին։ Հայաստանի գործող իշխանությունը կարծես պատրաստվում է տեղահանված արցախցիներից խրել պետականության վերջին խորհրդանիշը՝ Արցախի ներկայացուցչության շենքը։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը 3 հայտարարել է, որ շենքի նշանակության հարցը ժամանակն է վերանայել։ Այդ շենքը կարծում եմ այլևս չպետք է նման բաների ծառայի։ Ես տենց եմ ասում։ Գուցե Ադրբեջանի կամ Թուրքիայի դեսպանատ Ատուն են նախատեսում այստեղ բացել Հայաստանի իշխանությունները, հարցնում են փողոցով անցնող պարս քաղաքացիները։ Կբերեն էլի, բա որ իրանք թուրք են, Թուրքիան է կբերեն։ Նույն հարցն են տալիս ներկայացուցչության դարպասներից ներս։ Միգուցե ցանկանում են այս շենքը վերցնել կամ խլել մեզանից, տրամադրել Ադրբեջանի։ Մի րոպե։ Ալեն Սիմոնյանը ինչ մեղք ունի, եթե ինչպես ինքն է ուզում համոզել, Արցախի իշխանությունը ինքնալուծարվել է, ուղաթիռով հասել Երևան ու այս շենքում նստած ձևացնում է, թե լուծարված չէ։ Հայաստանի խորհրդարանական ընդդիմությունն էլ ԿՊԱ-կաններից պահանջում է Հայաստան-Արցախ միջխորհրդարանական հանձնաժողովի նիստ գումարել։ Ինչ նիստ։ Ալեն Սիմոնյանը առհասարակ առաջարկում է լուծարել միջխորհրդարանական հանձնաժողովը, որովհետև խոժորվում է իրավական առումով Լեռնային Ղարաբաղ միավորում գոյություն չունի։ Իրավական առումով Լեռնային Ղարաբաղ միավորում գոյություն չունի։ Եզրույթ Լեռնային Ղարաբաղի նախագահ իմ համար գոյություն չունի այլևս։ Այո, Հայաստանի Հանրապետությունում գոյություն չունի Արցախի նախագահ, Արցախի պատգամավորներ, ազգային ժողովի նախագահ, իրենք իրենց որոշումով, իրենց լիազորությունները դադարեցրել են։ Լեռնային Ղարաբաղի Արցախի պաշտոնյա այլևս գոյություն չունի։ Արցախի էջը փակել է Արցախի իշխանությունը։ Իմ մահվան մասին լուրը խիստ չափազանցված է։ Մարկ Տվենի բարերով է Սիմոնյանին պատասխանել Արցախի ազգային ժողովի նախագահի պարտականությունները կատարող Գագիկ Բաղունցը։ Նրա խոսքով էթնիկ զտումից հետո Արցախի պատգամավորները, ունենալով Արցախի ժողովրդի քվեն 5 տարի ժամկետով, շարունակում են պատասխանատվություն կրել արցախահայության ճակատագրի համար։ Իր տեսլականը նրանք շատ լավ հասկանում են եւ մանիպուլյացիաներ են ենթարկում մեր ժողովրդին։ Նրանք շատ լավ հասկանում են, որ Արցախի Հանրապետության օրենսդրությունով չկար նման կետ, որով կարող են ոչ ազգային ժողովը, ոչ Հանրապետության նախագահը լուծարել Արցախի Հանրապետությունը։ Արցախի խորհրդարանի պատգամավոր Աշոտ Դանիելյանը պարզ մանիպուլյացիա է անվանում Ալեն Սիմոնյանի հայտարարությունները Արցախի Հանրապետության ինքնալուծարման մասին։ Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը իրավիճակային որոշում է կայացրել՝ ստորագրել որևէ իրավական ուժ չունեցող միտքի տակ Արցախի քաղաքացիական բնակչության կյանքը փրկելու համար։ Փոխանակ նրանք խոսան ագրեսիայի մասին, խոսում են ինչ որ ստորագրության մասին, որով պետք Արցախի իշխանությունները այդ ժամանակ գտնվում էին այնպիսի իրավիճակում, իրավիճակային լուծումներ պետք է տային, որ պետք է փրկեին 30,000-ից ավել երեխաների, որոնք 9 ամիս բլոկադայի մեջ էին։ Դանիելյանը չի հասկանում, ինչու է ամեն օր Փաշինյանի ու թիմակիցների բառապաշարը ավելի շատ լցվում թուրք-ադրբեջանական նարատիվներով։ Պարզ երևում է, որ Ադրբեջանի հանձնարարություններ են ստացել եւ պետք է այստեղ կատարում են իրենց տերերի հարանգները։ Եթե ադրբեջանական պատվերներ չեն մտնում Հայաստանի կառավարական շենքեր, ուրիշ ինչով կարելի է բացատրել հռետորաբանության այսպիսի փոփոխությունը։ Հայաստանում ապագա կա, Արցախում կա ապագա, Արցախում ապագա կա։ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախը ապագա ունի։ Ծափահարություններ, կրկնում եմ, Հայաստանը եւ Արցախը ապագա ունի, ծափահարություններ։ Իրավական առումով Լեռնային Ղարաբաղ միավորում գոյություն չունի։ Դե Ալեն Սիմոնյանը ամեն ինչ կանի։ Արցախը ծախեցին, հիմա էլ ուզում են փակեն, ուրիշ ինչ։ Արցախի կորստից հետո Նիկոլ Փաշինյանի թիմը շարունակում է պաշտոնավարել այս կնոջը ու նրա ամուսնուն, էլ ոչ մի բանով չես զարմացնի։ Շենքի տակը գրադարան կա։ Հա։ Էտել են ուզում հանեն, ասում են պետք է տանեն գրքերը վառեն, եսիմ ինչ անեն։ Ու աճուրտի են ասում են տնելու այս մեր շենքը։ Ասում ես նվաստս ինչ որոշում կայացնեմ եւ ինչի համար, եթե մեր ձայնը չի հասնում։ Այո, քաղաքական պատասխան։ Մի րոպե։ Փակել, փակել, դա ինչ դեր է խաղում։ Դրանով որ փակում է, սա ուզում են ուղղակի ցույց տան, որ մենք պարտավորություններ ունենային այս դեյության Ադրբեջանի հետ, խոստումներ ունեն եւ այլն։ Դրա համար էլ իրենք ասում են, որ մենք
Ղարաբաղից հրաժարվում ենք, որպեսզի նրանք էլ հեշտությամբ դե քանդում են։ Դե այդ որ հրաժարվում ես, մենք քանդում ենք, ինչ ուզում անում ենք։ Այսինքն ստեղից նպաստում են, որ նան դե քանդի։ Համաձայն չէ օրվա իշխանությունը քաղաքացիների այս կարծիքների հետ։ Արցախի ու արցախցու համար աշխատել են քրտնմխած։ Քթից արյուն գալով, ինչպես Սիմոնյանը կասեր, կամ անհոգնել, ինչպես Փաշինյանն է ձևակերպել սիրում։ Ոչ էլ ուզում եմ իրանց անունը լսեմ, ոչ էլ ուզում եմ իրանց ձայնը լսեմ, զզվում եմ իրանցից։ Ոչ Փաշինյանի, ոչ իրա ԿՊ-յականներ։ Արցախի ներկայացուցչության մի անգամ դիմակավոր գրոհի ենթարկված դարպասները դեռ կանգուն են։ Շենքի առաջ Արցախի Բաքվում զնդանված ռազմաքաղաքական առաջնորդների նկարներն են, տանիքին խաղաղ օրեր խոստացող թռչունները։ Լարա Արաքելյան, Հենրիկ Համազասպյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուշ։